Իրավական շաբաթ Գյումրի քաղաքում հունվարի 12-ին տեղի ունեցած սպանության իրավական եւ հոգեբանական գնահատականները մասնագետները տվել են հետաքրքրող հարցերի պատասխանները։ Հունվարի 12-ին Գյումրի քաղաքում սպանվեց մի ամբողջ ընտանիքի 6 անդամ։ 7-րդը մանկահասակ Սերյոժ Ավետիսյանը ծանր մարմնական վնասվածքներով տեղափոխվեց հիվանդանոց, սակայն բժիշկներին չհաջողվեց փրկել նրա կյանքը։ Այս դաժան սպանության մեջ մեղադրվում է Հայաստանում տեղակայված 102-րդ ռուսական ռազմաբազայի զինծառայող Վալերի Պերմակովը։ Սպանության մոտիվներն ու իրավապահ մարմինների աշխատանքի գնահատականը Արագ Աբուզյանն ու Սամվել Դիլբանդյանը տվել են հետաքրքրող հարցերի պատասխանները։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի պատրաստած ռեպորտաժում։ Մի ընտանիքի 6 անդամ սպանված մանկահասակ երեխա դանակահարված վիճակում 2015 թվականի առաջին աշխատանքային օրը ողջ հանրապետությունում մեկնարկեց դաժան սպանության լուրով։ Սպանություն կատարելու համար մեղադրանք առաջադրվեց ռուս զինծառայող Վալերի Պերմյակովին։ Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի քրեական իրավունքի ամբիոնի վարիչ Արագ Աբուզյանի խոսքերով նմանաբնույթ սպանության դեպքում շարժառիթները կարող են բազմազան լինել։ Տեսությունը թելադրում է, որ բռնությունները, հատկապես սպանությունները, կապված են մահվան վախի հետ։ Այդպիսի վիճակ, նեկրոֆիլիա, հակում մահվան, դեպի մահը, որը մահվան վախի, ոնց որ հակադիր կողմը լինի, այնքանը մարդը վախենում մահից, որ մղվում է դեպի մահը, որպիսի կարողանա այդ հաղթահարել, որովհետև եթե ինքը սպանություն են կատարում, այդ մահ իր համար դառնում ոնց որ սովորական։ Պարոն Գաբուզյանի փոխանցման պայմանը երևույթի հիմքերը գալիս են մանկությունից։ Կրիմինալոգական առումով հետաքրքիր դեպք է, այս դեպքը կարելի է մի հատ ուսումնասիրել շատ խոր այդ սպանությունը կատարողի մանկությունը։ Սենց հոգեբանական բան կա եւ մանկավարժության մեջ դեպրիվացիա երեխայի, այսինքն օտարում։ Երբ որ ծնողները երեխայի նկատմամբ դաժան վերաբերմունք են դրսևորում կամ անտարբերություն են դրսևորում, եւ երեխան արդեն իրեն անպաշտպան է զգում, որովհետեւ այն հիմնական հասարակական են հիմնական հասարակության մեջ հիմնական օղակը հենց ընտանիքն է, որտեղ մարդը իրան պիտի պաշտպանված զգա։ Եթե ծնողների կողմից երեխայի նկատմամբ դաժանություն է դրսևորվում, կոպտություն, անտարբերություն, երեխան իրան սկսում է անպաշտպան զգալ եւ ստեղից էլ առաջանում է արդեն մահվան վախը եւ տագնապայնությունը, որը եթե ժամանակի ընթացքում չի ուղղվում, կարող է հանգեցնել այդ այս բռնարարքների կատարման։ Ինչ վերաբերում է մանկահասակ երեխայի սպանության փորձին, ապա պարոն Գաբուզյանի խոսքերով տեսությունը հետևյալ շարժառիթն է առաջարկում։ Կան դեպքեր, երբ որ այդ սպանությունները կամ բռնաբարությունները, սեռական հանցագործությունները մանկահասակների նկատմամբ, երեխաների նկատմամբ ուսումնասիրվել են, եւ օրինակ այսպիսի վարկած է առաջ քաշվել, որ քանի որ այս մարդկանց մանկությունը շատ ծանր մանկություն է եղել, այդ օբյեկտը, որից բացասական հույզեր են գալիս, հենց մանկությունն է։ Եվ անգիտակցական մակարդակում կամ ենթագիտակցական մակարդակում մարդը ոնց որ ուզում է վերացնի այդ օբյեկտը, այսինքն մանկությունը, եւ երեխայի մեջ կարող է տեսնի հենց մանկությունը եւ սպանելը կամ երեխայի բռնաբարությունը հենց սիմվոլիկ ոնց որ մանկության վերացում լինեն։ Մարդը ցանկանումա ձերբազատվել է թույզերից։ Այս դեպքն արտառոց է ոչ միայն նրանով, որ սպանվել է 7 անձ, այլ վերացվել է 3 սերունդ։ Սերունդների վերացման հետ կապված միայն մի բան կա, արյան վրեժը կարող է լինի, դա։ Այլ ինչ-որ տեսություն, թե սերունդներ են վերացնում, բացի արյան վրեժից եւ ընդհանրապես վրեժից, այլ պատճառ դեռևս չի բացահայտվել։ Այս բոլոր վարկածները հաստատելու կամ հերքելու մեղավորին կամ մեղավորներին պատասխանատվության ենթարկելու համար տարվում է նախաքննություն։ Խնդրի իրավական կարգավորումը Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի քրեական դատավարության և կրիմինալիստիկայի ամբիոնի վարիչ Սամվել Դիլբանդյանի կարծիքով լիարժեք չի եղել։ Մեր քրեական դատավարության օրենսդրությունը, ասենք, շատ հստակ կարգավորում է, որ եթե Հայաստանի Հանրապետության տարածքում կատարվել է հանցագործություն, այդ գործերի քննությունը պետք է իրականացվի Հայաստանի Հանրապետության սահմանադրության քրեական դատավարության օրենսդրության չէ միջազգային պայմանագրերի հիման վրա։ Հիմա դե մենք, քանի որ պայմանագիր ունենք Ռուսաստանի Դաշնության հետ, այդ իրենց զինվորական կոնտինգենտի հետ մեր մոտ տեղակայելու վերաբերյալ, բնականաբար կա նաև առանձին պայմանագիր, որը որ կարգավորում է այդ ոլորտի հարաբերություններ, մասնավորապես հանցագործությունների կատարման հետ կապված։ Այս դեպքից հետո հրատապ դարձավ Հայաստանում գտնվող ռուսական ռազմաբազային առնչվող իրավական հարցերը կարգավորող համանձայնագրի վերանայման հարցը։ Իրադարձությունը պետք է տեղի ունենա, որ հետո խնդիրներ են առաջանում, հետո տեսնում ենք, որ իրոք այս հարցերը պետք է ավելի ուշադիր կարգավորվեին
իրավական կարգավորման տեսանկյունից։ Եվ այդ, ասենք, ինչ որտեղ նաև այդ թերի կարգավորումները բնականաբար այս խնդիրներն առաջացրեցին։ Դե հիմա քննություն իրականացվում է, ի սկզբանե դրանք պետք է մեր իրապահպան մարմինները քննեին, բայց թե հիմա կա համաձայնագիր, կա ընդհանուր երկու պետությունների միջև փոխադարձ պայմանավորվածություն, դա արդեն կարևորն է, որ այդ հանցագործությունը բացահայտվի։ Կրիմինալիստիկայի և իրավական խնդիրներից տեղափոխվեն քրեահոգեբանության ոլորտ։ Գյումրիի սպանության հոգեբանական կողմը բացահայտում են Արշակ Գասպարյանն ու Զարուհի Հարությունյանը։ Մանրամասները ռեպորտաժում։ Ինչը կարող է լինել նման սպանություն կատարողի վարքագծի պատճառը։ Իրավաբանական հոգեբանության փորձագետ Զարուհի Հարությունյանի խոսքերով, բռնությամբ կատարվող հանցագործությունները հիմնականում բաժանվում են երկու տեսակի։ Այն հանցագործությունները, որտեղ բռնությունը գործադրվում է որևիցե նպատակի համար, կլինի նպատակը քաղաքական, անձնական, կրոնական, շահադիտական, օրինակ ավազակություն եւ այլն, մի խոսքով բազմաթիվ կարող են լինել նպատակները, իսկ երկրորդ դեպքում այն հանցագործություններն են, որտեղ բռնությունը գործադրվում է հանուն բռնության։ Այսինքն հանցագործը բավարարվածություն է ստանում հենց բռնության գործադրումից։ Մինչդեռ կարող ենք ասել, որ բռնությունը այստեղ ոչ միայն կարող է դիտվել որպես նպատակ, այլ նաև միջոց։ Միջոց լուծելու ներքին հոգեբանական խնդիրները, անգիտակցական կոնֆլիկտները, որոնցից կարող են լինել ինքնաիրականացման պահանջմունքի բավարարումը, թերարժեքության բարդույթի հաղթահարումը, նեկրոֆիլը, հոգեբանական ֆրուստրացիան եւ այլն։ Զարուհի Հարությունյանը չի բացառում նաեւ սխալ դաստիարակության վարկածը։ Ծնողները վաղ հասակից երեխային բավարարել են յուրաքանչյուր երեխայի պահանջմունք եւ երեխան արդեն մեծանալով, չափազանց դառնալով սովոր է լինում, որ յուրաքանչյուր իր պահանջմունք անմիջապես պետք է բավարարվի, յուրաքանչյուր իր ցանկություն իղծ պետք է կատարածվի եւ այս ամենի արդյունքում դառնալով չափահաս նա արդեն սովոր է լինում այդ հանգամանքներին, բայց իհարկե գիտենք, որ կյանքի ուղիներում այդպես չի լինում եւ բախվելով խնդրի առջև, երբ իր ցանկությունները կարող են կատարչացել կամ չհամապատասխանեն իր հնարավորություններին, իր պահանջմունքներ եւ ցանկությունները, եւ այստեղ առաջանում է մի հոգեվիճակ, որը հենց կոչվում է ֆրուստրացիան։ Իսկ արդեն ֆրուստրացիայի կարող է դրսևորվել արդեն ագրեսիայի միջոցով։ Գյումրու սպանության շարժառիթը սոցիալական արդարություն հասարակական կազմակերպության նախագահ Արշակ Գասպարյանը ոչ մի կերպ չի կարողանում տեղավորել մեկ անձի մեջ։ Այսինքն այստեղ մի շարք հարցեր են առաջանում, որոնք տարբեր անձ են բնութագրում։ Մի կողմից մանկասոր երեխայի սպանություն կատարող անձ, իր համապատասխան դաժանության, մյուս կողմից մեկ այլ անձ, մյուս կողմից պետք է հասկանալ առհասարակ 2-3 տարեկան երեխայի վրա կրակոցներ կան, թե պատից արտացոլանքից է մահացել։ Արշակ Գասպարյանը վերլուծելով սպանության մասին ողջ տեղեկատվությունը եզրահանգել է, որ հունվարի 12-ին ավետիսյանների ընտանիքի որևէ անդամ անկողնուց վեր չի կացել։ Որևէ մեկն էլ չէր արթնացել տեղերից, չէր արթնացել եւ չէր մոտեցել նրան, որևէ մեկն էլ չէր ստեղծել որևէ իրավիճակ, որը այս անձի մոտ կարող էր դրսևորել հոգեհուզական այնպիսի խիստ լարված վիճակ, որի արդյունքում կարողանար ինչ-որ մարդկանց կյանքի նկատմամբ պոտենցիալները անել։ Որպես վերջաբան Զարուհի Հարությունյանը հորդորում է լրատվամիջոցներին չհրապարակել սպանության տեսարաններ պարունակող կադրեր, դրանք կարող են հանցածին նշանակություն ունենալ։ Հավատիսյանների ընտանիքի սպանության գործով նախաքննությունը շարունակվում է, թե ինչ ընթացք այն կունենա ցույց կտա ժամանակը։ Ահա այն ճանաչել է իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։